հայտարարեցիք, որ խորհուրդը այլևս չի գործում, հա, ինքնաբուխ է լինելու այստեղ ամեն ինչ։ Մեկնաբանեք ինչու նման որոշում կայացվեց։ Սկզբից Արմենին ձերբակալեցին, զենք դրեցին գրպանը եւ քրեական գործ հարուցեցին խորհրդի անդամներից։ Հետո Ալեք Ենիկոմշյանին, որը մեր վստահության հիմքն էր եւ ժողովրդի եւ սաստածովերի կողմից եւ ինչ որտեղ կապներ նրանց հետ։ Հետո ձերբակալեցին մնացածին հերթով։ Անդրեասին 9 հոգու ձերբակալեցին։ Այն պատե կռիվներից հետո Սարիթաղի 2 հոգու առողջական վիճակը գերծանր վիճակում անպասխան վերաբերմունքից հետո գիտեք, որ Անդրեաս Լուկասյանի ծնկները ջարդել են այն բիտակ կոչվածով։ Երևի այդ իրադարձությունների հետևանքով ոմանք հեռացան, պասիվացան։ Մնացին քիչ, շատ քիչ, Արմենակ Գյուրեղյանի հոգեվիճակը համապատասխան արտահայտությունն է իրականության եւ այդպիսով ստացվում էր, որ շատ լավ կատարելով իր դերը խորհուրդը, այսինքն ժողովրդին նույն գաղափարը տալով, միավորելով, բարձրացնելով, չհասցրեցինք ստեղծել փոխարինող կազմ։ Փոխարինող կազմ չհասցրեցինք ստեղծել եւ մնացինք, ռեալ մնացի ես։ Ինձ 3 գիշեր բաց թողեցին ոստիկանությունից, առողջական վիճակի պատճառով ուղղակի պարզաբանեմ։ Ես ինսուլտ եմ ստացել 2 ամիս առաջ, ինձ 6 ամիս չի կարելի շարժվել, որ չկրկնվի։ Երբ որ ես վատացա, ինձ բաց թողեցին, վախեցա։ Ես գտնում եմ, որ մենակ մարդը, ով ուզում է լինի, իրավունք չունի ժողովրդին առաջնորդելու, որտեղ մենակ մարդուն կամ առնում են, կամ վերացնում են։ Խումբը դա հզորություն է, տեսանք դա խորհրդի, նախաձեռնող խորհրդի օրինակով։ Ես նախաձեռնող խորհուրդը մնացած 5 հոգին, ես հիմա բացում եմ մի քիչ փակագծերը, մենք որոշել ենք չհրապարակել, ոչ թվականալ, ոչ բան։ Մնացած 5 հոգին որոշեցին, որ այլևս անհնար է այս տեմպով շարունակել, չենք կարող։ 3 չի առաջորդն եմ որոշում կայացրել լուծարման, հրապարակել ենք, մենք մամուլին տվել ենք։ Ես 3 ուղղակի իմ մասով հայտարարությունը կոնկրետացրեցի։ Ես կոչ արեցի, երեք այստեղից էլ, առանձին էլ նամակներ եմ գրել, հանդիպել եմ, այսօր իմեջում եմ գրել, որ բոլոր են մարդկանց, որ հանդես է գալիս ձեր էկրաների առաջ շատերը կան, չէ, որ դուք միշտ սիրում եք իրենց տալ, մենակ դուք չէ, շատերը կան, որ միշտ էկրանի առաջ սիրում են Երևան։ Ես առաջարկում եմ խոսելուց բացի, վերցնել այս պատասխանատվությունը, ես համարում եմ, որ էլի մնում եմ, եթե իմ անհրաժեշտությունը լինի կշարունակեմ, բայց ուզում եմ առաջի փուլը անցավ, սաստածռերի գործողությունների հետևանքով հնարավոր անկազմակերպված վիճակը մենք վերեցինք կազմակերպված վիճակի, ժողովուրդը միավորվեց։ Տանը նստած, թե ամենավերջի հեռավոր շրջանում բոլորը նույն մտքով են ապրում, դա շատ կարևոր է։ Դրան մենք հասանք։ Գործողություններ որոշ իմաստով, որ ցույց տվեցինք, որ ժողովուրդը գնում է քաղաքացիական անհնազանդության, այսինքն որ պահին, որ փողոցը ուզում փակում է, որ պահին ոնց ուզում այնպեսի երթ է անում։ Շատերը ասում են այդ քայլելու մեջ ինչ իմաստ կա, ես չեմ պատկերացնում կանանց, երեխաների եւ ծերերի հետ ուրիշ ինչ եք պատրաստվում անել։ Ընդհանրապես միշտ առաջարկում եմ, ովքեր ավելի այլ մոտեցումներ ունեն, ուղղակի չգան պահանջը, որ կանանց երեխեքով գնանք այդ իրենց պահանջները իրականացնենք։ Իրենք գնան իրենց պահանջները իրականացնեն։ Եթե այսինքն չփորձենք թաքցնել կանանց, երեխաների ծերերի հետևում, որոնք խաղաղ ցուցարարներ են, գալիս խաղաղ ցույց է։ Մեր նպատակը, իսկ մենք ասելով ես նկատի ունեմ Ալեք Ենիկոմշյանին, Արմենակ Գյուրեղյանին եւ մնացած բոլորին, որոնք այդտեղ էին, այս երկու անունը հատկապես եմ շեշտում, որ սա լեգիտիմության բարձրագույն աղբյուրներից մեկն է, վստահություն Սասնա ծռերի կողմից։ Մենք բոլոր որոշումները իրար հետ ենք ընդունել, խնդիրը սա եղել, առավելագույն ճնշում իշխանությունների վրա, մինիմում կորուստներով։
Կորուստները վերջի օրը շատացան, Սարի թաղում փաստորեն շատացան եւ մենք համարում ենք, որ մարդիկ շատ կան, որ օրինակ երեք գալիս են ասում են դուր ես հայտարարեմ ես անենք, այն անենք, պատասխանատվություն չկա։ Եթե հիշում եք 4 օր առաջ մի երիտասարդ ասում էր այն բռնոցի օրը Խորենացու փողոցում։ Մի երիտասարդ եկավ այստեղ ակտիվիստ, նախկին ասեց տվեք, ես կասեմ, դուք չեք ասում, ծիծաղելով ասի ասա։ Չուզեցի կռիվ դարձնեմ այնտեղ մեգաֆոն փախցնելու։ Գուցե խելամիտ երիտասարդը եւ լավ բան է ասում։ Նա վճռական ասել ժողովուրդ գնում ենք Խորենացի ժողովրդի բանը բռնեց, ոնց որ այդ բանը գնացինք Խորենացի։ Բայց Խորենացիում արդեն չէր գիտակցում ինչ է պետք անել, արդեն ինքը adekvat չէր, այնքան որ ժողովուրդը իրան իջեցրեց այնտեղից ասեց գնա դու քո մեգաֆոնով դու խառնում ես իրար։ Դա եւս մի անգամ ցույց տվեց, որ պետք է շատ լուրջ մոտենալ հարցին, շախմատի առաջի քայլով, մեկ քայլով չես կարող խաղալ, առաջի քայլը եւ վերջի քայլը ինչքան շատ մտածես, այնքան հաղթանակի հավանականությունը մեծ է։ Հիմա ես առաջարկել եմ, որոշ խմբեր կան, մարդկանց հետ խոսել եմ, որոնք պատրաստ են գալ, վերցնել, տանելու։ Տակտիկա ասեմ, թե ստրատեգիա կայանում էր հետևյալում։ Սաստածռեր արել են մի գործողություն, որ հետևանքով ամբողջ իշխանությունը կենտրոնացել է այնտեղի վրա։ Մենք պետք է իշխանության ուժերը այնտեղից տեղափոխենք, ավելի մեծ վտանգ ներկայացնի հավաքված ժողովուրդը։ Երբ է ներկայացնում հավաքված ժողովուրդը մեծ վտանգ։ Երբ որ լրիվ իշխանության հսկողության տակից դուրս է գալիս։ Երբ որ պարալիզացնում է քաղաքը եւ իշխանությունը։ Մեզ 10 օր հաջողվեց այդ տեմպը պահել։ Միշտ հայտարարել, եթե մեկը գիտի մեկ ուրիշ ճանապարհ, ոչ թե գա հավաքված ժողովրդին միկրոֆոնը ցավով տառապի եւ աստղեք միկրոֆոնը մի քիչ ես խոսամ, այլ հայտարարենք, որ ամեն օր եկեք իրար հետ քննարկենք ի վերջո, եթե ավելի լավ լուծում կա, առաջարկենք այդ լավ լուծումը ընդունենք գնանք։ Ցավոք սրտի առ այսօր այդպիսի որևէ լուծում չեղել այդ խորհրդից դուրս։ Մենք էլ ինչ ենք առաջարկել։ Մենք առաջարկում ենք, որ փոխարինող կազմերով գանք այդպես շարունակենք, բայց չստացվեց։